Հաներոչս սիրած վիսկինը։ Ամեն ինչով ուզում ես իրան նման բան, չէ՞։ Հա։ Ու երբեք չեմ թաքցրել դա։ Ես միշտ հիացել եմ իրանով։ Ինքը կուզեր, որ դու իր տղան լինեիր, ոչ թե ես։ Ես ձեզ երբեք չեմ հասկանա։ Չես հասկանա, որովհետև չես եղել այն վիճակում, որում ես ու հերդ ենք եղել։ Դու գիտես որդ պատմությունը, զրոյից մեծ կայսրություն աստեղծել, զրոյից։ Շուկայում փոքրիկ սեղան ուներ, տարբեր ապրանքներ էր վաճառում, ուտենց ա սկսել։ Գիտեմ, շատ լավ գիտեմ։ Ինքը անցել այդ բարդ ճանապարհը, իսկ դու չէ։ Քո համար ամեն ինչ պատրաստի դրած ա եղել։ Վերցրու, որն ուզում ես։ Քո համար կյանքը շվեդական սեղան ա եղել։ Անցի, ընտրի, մատը դիր ինչի վրա ուզում ես քոնն ա։ Դրա համար միշտ դժգոհել ես։ Մարդու բնույթն ա տենց։ Երբ շատ ես տալիս, մտածում ա ավելի լավ բաներ էլ կան, որոնք ինձ չեն հասնում։